Արտերկրում հաղորդման այս թողարկումն ամբողջությամբ դիտեք Shunt Digital TV հավելվածով տեսադրանի հնարավորությամբ։ Իսկ Հայաստանում MTS TV հավելվածով Vivacell MTS-ի Viva XY սակագնային պլանների շրջանակում մինչև հունվարի 31-ը ներառյալ առանց փաթեթի մեգաբայթերը սպառելու և հավելյալ վճարի։ Բացառությամբ Viva 1500 սակագնային պլանի երկու հավելվածների դեպքում էլ կարող եք օգտվել Catch-up հնարավորությունից։ Ողջույն իմ ամենասիրելի ազգային հեռուստադիտող։ Դուք շարունակում եք կարոտել ազգային երգիչ նախագիծը, իսկ մենք ամենամեծ հաճույքով շարունակում ենք հագեցնել ձեր կարոտը մեր հաղորդումներով։ Այսօր կանդրադառնանք ևս երկու ֆավորիտների մեր նախագծի՝ Աննայի և Դավիթի անցած ուղին։ Հիշում եք, չէ՞, Աննա Գրիգորյանը և Դավիթ Կիրակոսյանը։ Հիշում եք, ինչպես նրանք եկան մեր նախագիծ, հա՞։ Հիշում եք, փոքր էին, այսքան, երբ մեծացան, սաթռնում ժամանակը, հիմա մեծացել են, տաղանդավոր երգիչներ են դարձել։ Լավ, տարիքից չենք խոսում, վայելում ենք ակնթարթները լավագույն մեր ֆավորիտների։ Մեր նախագծի գործընկերն է ամերիկյան առաջատար ACVH Travel տուրիստական գործակալությունը, որը մեր նախագծի հաղթողին կնվերի շշմելու կրուիզ ԱՄՆ-ում։ Մեր նախագծի հովանավորն է Կերամա Մարացի ընկերությունը։ Կերամա Մարացի, իտալական անկրկնելի ոճ և դիզայն, արդեն տասնյակներ շարունակ։ Մեր մասնակիցների շնչառական բոլոր խնդիրները կլուծի Ռինոստոպը։ Ռինոստոպ, ձեր ազատ շնչելու գաղտնիքը։ Մեր նախագծի հովանավորն է Վալան Դեկոր ընկերությունը։ Վալան Դեկոր, նոր ժամանակակից ինտերիեր գույների լիարժեք համադրություն, Վալան Դեկոր։ Ուսումնարանում, մեր երաշտական ուսումնարանում խոսակցություն էր գնում, որ նոր նախագիծ է սկսվելու, տարբերվող ազգային երգիչ, շատ սենց անունը բոլորին շատ անծանոթ էր, ու մենք բոլորս մտածում ենք, եթե ազգային երգիչ է, ուրեմն ինչ-որ ազգային, ժողովրդական պետք է լինի, իսկ ես միայն երգում եմ էստրադային երգեր, իմ համար, չգիտեմ, մտածում եմ, որ չէ, այդ իմը չի, ես հաստատ չեմ գնա, որովհետև ես ինչ գործ ունեմ այնտեղ։ Հետո մայրիկս ասաց, որ արի գնանք։ Երբ որոշեցի նախագիծ գալ, հայտերս տալու, ինձ քերուս աղջիկը զանգեց, քերիս աղջիկը զանգեց, ասաց, Դավիթ, սենց նախագիծ կա Շանթ հեռուստաընկերությունում, գնա էլի, ասում է, գնա փորձի։ Այդպես ընկերոջս հետ, Հարությունը Կրչյանի հետ որոշեցինք, որ գանք։ Շատ էի բախում, ասում էի, ազգային երգիչ, ինչ պետք է երգեմ, կաստինգին ինչ պետք է լինի, ու որոշեցի, որ պետք է երգեմ նախընտրական փուլերին, ինչ որ տենց ազգային երգ։ Հիշում եմ, այդ օրը շատ էի անհանգստացած, որովհետև չգիտեի ինչ երգ երգեմ, որ համապատասխանի մեր նախագծին։ Երգեցի մի երգ, որը ընդհանրապես կապ չուներ նախագծի հետ։ Գիշերը ցուրտ, մի անշող գիշերը, ու մտնում այդ պահ հնչում են դեր քո վերջին խոսքերը, միթե սերը մեր հանդարծ կորավ, այն չքնաղ կարունը հուշ դարձավ։ Հիմաց տով, այս երկը պանատվեք իսիք։ Ես ճիշտ ասած մտածեցի ազգային երգիչ, մտածեցի պետք է մի քիչ այնպես լուրջ լինի։ Մեր պրոդյուսեր Աննա Թադևոսյանը այնտեղ ներկա էր եւ ասաց, որ մոտ աշխուշ երգ չկա, այս ինչ է երգում, այնպես ես այնպես ուրախացում եմ, հա, ես էլ գիտեմ, որ պետք է ազգային ինչ որ ցաներ երգ երգեմ։ Սկսեցի երգել «Եթե կարող ես» երգը։ Միթե չափի մեջ է ճիշտ ամեն ինչ գեղեցիկ, միթե չափի մեջ է ճիշտ ինձ սիրել մտածիր, ուրախության պահին ոչ թե լուր ժպտա, այ փոխարենը բարձրա
ասեցին, «Այ էտեր մեզ պետք»։ Ու ես հասկացա, որ ոճը ինչ է պետք, գնացի տուն ու սկսեցի փնտրել այն երգը, որը որ պետք է հանդես գամ։ Հայաստանի աղջիկներ երգը, քանի որ նոր էր դուրս եկել, Իվետա Մուկուչյանը մինուսը չէր տեղադրել ու ես էլ ուզում էի այդ երգը, ուրիշ երգի մտքով ընդհանրապես չէր անցնում։ Մեկ շաբաթում Իվետա Մուկուչյանին էի գրում, բայց չէր պատասխանում, քանի որ հասկանում եմ, որ ինքը շատ ծանրաբեռնված մարդ է, իհարկե ոչ բոլորին ինքը կպատասխանի, Իվետա Մուկուչյանի պրոդյուսերին, այնտեղ բոլորին գրել եմ, հետո կանգնեցի նրան, որ Լազարոն պատասխանեց ինձ, շատ էի ուրախացել, ասեցի, որ այսպես նախագիծ կա ու օրինակ եմ վերել իրեն, որ ինքն էլ եմ մասնակցել այդ ուղին անցելը ու խնդրում եմ, թող ինքն ինձ հասկանա, որ ես ուզում եմ այդ օրը նենց երգ երգել, որ տարբերվեմ, որ ոչ մեկ չի երգի ու ստացվի ինձ մոտ։ Ու ասեց, ես անպայման կտեղեկացնեմ Իվետա Մուկուչյանին ու քեզ կասեմ, կտա մինուսը թե ոչ։ Ընդամենը երկու ժամ հետո իմ երգերից է ես ուղարկել, որպիսի իրանք լսեն, տեսնեն, արդյոք ինձ կտան մինուսը թե ոչ, Իվետա Մուկուչյանը երգը լսեց և Լազարոն ինձ գրեց, որ ցավում եմ, ես էլ ցավում եմ, կարդացի, ասեցի, ոյ մամ, չէ, չի տվել, հաստատ չի տալու, բայց կարդացի, որ գրած էր ցավում եմ, բայց այդ օրը բոլոր մասնակիցները տխրելու եմ, որովհետև դու այդ երգը երգելու ես, ու ես ես բողոքում եմ, չէի պատկերացնում, որ ես կարող է հասնեմ նրան, որ ես այդ մինուսը կվերցնեմ, որովհետև շատ էի փորձում ու չէր ստացվում։ Ու Իվետան ինձ մաղթեց հաջողություն, իհարկե փոխանցեց, քանի որ ինքը ինձ չէր գրել, ու սկսեցի երգը պարապել։ Բարև ձեզ։ Բարև ռեգուլես արջի։ Բարև ձեզ, բարև ձեզ, թողեք ես պիտի խոսեմ։ Լավ, թողնում եք։ Ինչպես եք։ Լավ, շնորհակալություն դուք։ Լավ, կներկանաք։ Դուք ասելով մենակ սևակի նկատի ունեք, թե ես էլ եմ մտնում օրը։ Բոլորին։ Ես լավ եմ, ոչինչ։ Ամ դու։ Շատ սիրում եմ։ Արփի ջան։ Հա, շատ ոչ։ Ես Աննա Գրիգորյանն եմ, 17 տարեկան, քաղաք Երևան։ Առաջին տարությունը վստահ եմ կլինի շատ լավ։ Այ ընթացքը չեմ կարող ասել։ Ինչ եք երգելու այսօր մեզ համար։ Այսօր երգելու եմ Իվետա Մուկուչյան Հայաստանի աղջիկներ։ Ես մայրիկն եմ։ Ես Իրաքույրիկն եմ։ Չէ։ Ես Մայամի։ Really? Oh my god. Լավացեք երուսենը։ Այո, 9 տարեկանից։ Լսենք Սևա։ Շատ սեմական է։ Դիտիրա ինչ մինուսով է երգելու, լսենք ձեզ։ Օրիգինալ։ Օրիգինալ, հրաշալի, ապրի Իվետան։ Իվետա Մուկուչյան։ Ապրի Իվետան, լսում ենք ձեզ։ Շնորհակալություն։ Մայամի։ Մայամի։ Աղջիկ, ոչ Հայաստանի։ Դու ինչպես Մայամի կլաբերից մեկում։ Արտերկրում հաղորդման այս թողարկումն ամբողջությամբ դիտեք Shant Digital TV հավելվածով տեսադրանի հնարավորությամբ։ Իսկ Հայաստանում MTS TV հավելվածով Vivacell MTS-ի Viva XY սակագնային պլանների շրջանակում մինչև հունվարի 31-ը ներառյալ առանց փաթեթի մեգաբայթերը սպառելու և հավելյալ վճարի։ Բացառությամբ Viva 1500 սակագնային պլանի, երկու հավելվածների դեպքում էլ կարող եք օգտվել Ketchup հնարավորությունից։